Բուն Բարեկենդանին նախորդող երկուշաբթի օրը Հայ Առաքելական եկեղեցին նշում է Սրբոց Ղևոնդյանց քահանաների տոնը։ Ավանդության համաձայն այդ օրը համարվում է մեր եկեղեցու բոլոր քահանաների տոնը։ Ըստ տոնացույցի այս տարի այն կնշվի փետրվարի 13-ին։ Ղևոնդյան քահանաներն Ավարայրի ճակատամարտում սրբացված քաջորդիներն են, ովքեր քայլում էին հայոց բանակի առջևից եւ իրենց խոսքով քաջալերում, ոգի եւ ուժ էին հաղորդում հավատի ու հայրենյաց համար պարսից զորքերի դեմ ելած հայ մարտիկներին։ Տարիքով ավագը Ղևոնդ Երեցն էր, ում անվան կողքին հայ պատմիչները հիշատակում են եւս 8 հոգեւորականի անուն՝ Հովսեփ Կաթողիկոս, Սահակ եպիսկոպոս Ռշտունյանց, Բասենյանց Թաթիկ եպիսկոպոս, Արշեն, Սամուել, Մուշե երեցներ, Աբրահամ եւ Քաջաջն սարկավագներ։ Վարդանանց հերոսամարտից հետո պարսից Հասկերտ արքայի հրամանով հոգեւորականները ձերբակալվում են եւ տարվում ապար աշխարհի Նյուշապու բերդը։ Նրանք հրաժարվում են ուրանալ քրիստոնեական հավատը ու նահատակվում։ Հայոց եկեղեցին բոլոր նրանց դասել է սրբերի շարքը, քանի որ բոլորն էլ եղան իրենց հավատի անկախ վկայողները, ենթարկվեցին անլուր տանջանքների ու ընդունեցին նահատակության պսակը։